Զոհերի քանակը կողմերի դեռ պիտի ամփոփվի, որովհետև բոլորը շատ լավ գիտեք, նախ այդ զոհերի քանակը դուք հիմնականում կարող եք հաշվել տարվա ընթացքում, որովհետև չի եղել մի դեպք, որը չի ներկայացվել մամուլում, բայց քանի որ զոհերի դեպքում, կորուստների դեպքում, այսպես ասենք, կորուստների դեպքում կան իրավական որոշակի խնդիրներ, մենք ամեն տարի այդ տվյալները իրավական հստակեցումներով, որովհետև գիտեք, վերաորակումներ են լինում, չէ՞, քննության ընթացքում այդ կորուստների որակումների խնդիր կա։ Այդ ամեն ինչը մենք ամփոփում ենք մինչև փետրվար ամիսը։ Եվ ես ասեցի, այդ տվյալները մենք կարող ենք ներկայացնել մինչև փետրվար ամիսը, այսինքն վերջնական տվյալները։ Պլանավորված է սկսել կառուցման աշխատանքները 3 բնակելի շենքի, որից մեկը 2013 թվականին գյուղ Խաչիկում 9 բնակարանոց շենքը հանձնելու ենք շահագործման եւ բնակելի շենքեր ենք պլանավորել Երևան քաղաքում 132 բնակարանով։ Ես չեմ կարծում, որ շատ մեծ տարբերություն ունենք կոնկրետ ինքնասպանությունների դեպքով։ Աճ շեշտակի չկա ամեն դեպքում։